Տարիներ առաջ հայտնի դարձավ, որ Նարեկ Գևորքյանն ու իր պրոդյուսերը Արման Պետրոսյանը սիրավեպ ունեն։ Սակայն Զոյկը ամեն կերպ փորձում էր գաղտնի պահել իրականությունը, սակայն կարճ ժամանակ անց նրանց այլևս չհաջողվեց թաքցնել իրենց սիրավեպը։ Կարճ ժամանակ անց Նարեն արդեն խոստովանում էր հարցազրույցների ժամանակ, որ նրանք միասին են նշելով, որ իրենց միացնում է նաև անսահման սերը հայրենիքի նկատմամբ։ Նա ինձ շատ է օգնում, աշխատանքի 90%-ն անում է, և ինձ մնում է միայն բարձրանալ բեմ ու երգել։ Մեզ առաջինը կապում է հայրենասիրությունը, ուստի երգերի ընտրության հարցում ևս երբեք խնդիրներ չեն առաջացել։ Ունենք նույն երաժշտական ճաշակն ու մտածում ենք նույն կերպ, տարաձայնություններ չենք ունենում, չնայած նրան, որ որպես պրոդյուսեր շատ պահանջկոտ է ու խիստ հեշտ է իր հետ աշխատելը։ Հարցազրույցից մեկի ժամանակ ասել էր Նարեն։ Սակայն որոշ ժամանակից նկատելի դարձավ, որ Արմանը եւ Նարեն այլևս միասին չեն աշխատում, այսինքն բաժանվել են։ Պրոդյուսեր Արմանը սակայն շարունակեց պահել աշխատանք պլյուս անձնական կյանք հարաբերությունները մեկ այլ երգչուհու՝ Դիանա Հարությունյանի հետ։ Այժմ Զույգը չի թաքցնում իր հարաբերությունները եւ արդեն հայտնում են համացանցի իր էջերով։ Օրերս Արմանի ծննդյան տարի դարձին Դիանան իր էջում հրապարակում էր արել եւ գրել էր. «Մարդ, ում կարելի է վստահել մի ամբողջ կյանք, հետը քայլել աշխարի մի ծայրից մյուսը եւ երբեք չհոգնել. Մարդ, ում շնորհիվ կարելի է բարձրանալ եւ երբեք չսայթաքել. Ամենահավատարիմ, ամենահոգատար ու ամենաուժեղ մարդ, աշխարի ամենասիրուն օրն ես ծնվել, շնորհավոր իմ կես», ասված էր գրառման Արման մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։